Բարձրաձայնելու հարկ չկա, սա կիսաբաց լուսամուտներից չի եւ ձեր ամուսնական կամ սեռական կյանքը վերաբերում է միայն ձեր, ձեզ եւ ձեր ամուսնուն։ Այս պարագայում անհրաժեշտ է դիմել մասնագետի։ Մասնագետ, ով զբաղվում է սեռական ընտանեկան հարցերով, դա սեքսոլոգն է։ Եվ բարձրաձայնելով հավատացեք, դուք երբեք արդյունքի չեք հասնի։ Պատմելով ձեր սեռական ընտանեկան խնդիրների մասին բարեկամին, հարազատին, ծանոթին, ընկերուհուն, դուք անվերջ լսելու եք սուբյեկտիվ կարծիքներ։ Այսինքն, եթե դուք օրինակ կիսվում եք ձեր ընկերուհու հետ, ենթադրենք պատմում եք, որ ձեր մոտ ցանկությունները շատ է, իսկ օրինակ ամուսնու մոտ ցանկությունները քիչ են, ձեր ընկերուհին իր սուբյեկտիվ կարծիքը ընդամենը պատմել է այն, ինչ որ կա իր կյանքում։ Մասնագետի հարցը ուրիշ է, մասնագետը ձեզ տալիս է օբյեկտիվ կարծիք այս խնդրի մասին։ Ամենակարևորն է հիշել մի բան. ամաչել պետք չի։ Ես ամեն օր իմ աշխատանքային գործնության մեջ հանդիպում եմ պացիենտների, որոնք երկար տարիներ ապրել են որևէ սեռական ընտանեկան խնդրով, չեն դիմել բժշկի պատճառը նաև որ ամաչել է։ Ժողովուրդ ինչից է ամաչում։ Դուք ասենք շաքար ունեք կամ ճնշում ունեք կամ վահանաձև գեղձի խնդիր ունեք, ամաչում եք, դիմեք բժշկի։ Ինչ կա դրա մեջ? Ամոթը խնդիրներով ապրելը, ամոթը ընտանիքում բարոյա հոգեբանական ճնշված մտնոլորտ ստեղծելը ու ամոթը վերջի վերջո այսօրվա դարում ընտանիք քանդելն է։ Եվ ասել, որ ընտանիքը քանդվում է, ամենահաճախ լսվող նախադասություն, չհասկացանք իրար, ինչի համար չհասկացաք, ասենք ամեն ինչ լավ էր, չհասկացաք իրար, լավ, գուցե պատահում են եւ այդպիսի դեպքեր իրականության մեջ, բայց մեծամասնությունը խնդիրների գալիս է նրանից, որ մենք ժամանակին չենք ուզում ուղղակի զբաղվել այդ հարցը։ Մենք զբաղվում ենք պրակտիկորեն ամեն ինչով, հեռախոսով, ընկերներով, առևտրով, շոփինգով, ամեն ինչով զբաղվում ենք, բացի մեր ընտանիքի վրա ուշադրություն դարձնելու։